Սիրելիներ, ինչ հետաքրքիր է, ես հիմա գտնվում եմ ջրվեժի մոտակայքում։ Գիտեք, վերևից, ժայռի վրայից հոսում է ընտիր, զուլալ, մաքուր ջուր, իսկ ներքևում պղտոր ջրերն են, որ արդեն պղտորվել են այս աշխարհի կեղտերով։ Գիտեք, շատ մարդիկ գնում են եկեղեցի, կենտրոնանում են մարդկանց թերությունների վրա։ Եկեղեցում էլ է մաքրման վայր, բաղնիքի նման։ Գնում ենք, բայց պետք է կենտրոնանանք վերևից եկող, ժայռից եկող ջրերի վրա ու սնվենք այդ ջրերից եւ ոչ թե մարդկանց թերությունների վրա կենտրոնանանք, որովհետեւ եթե կենտրոնանանք մարդկանց թերությունների վրա, մենք ինքներս էլ կպղտրվենք։ Էնպես որ սնվեք վերևից եկող մաքուր, զուլալ ջրերից, Աստծու հոգու ջրերից, ոչ թե ներքևում եղած պղտոր ջրերից, այս աշխարհի ջրերից։ Աստված օրհնի ձեզ։ Ամեն։